Բարի երեկո սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես, ասեցի չէ անցած տեսանյութում, որ գնալու եմ մազերս ներկելու, դե տեսեք ու հիացեք, տեսեք, հատուկ եմ միացել, որ իմ մազերն էլ են լավ հարդարված լինում, պարզապես վաղը սա այլևս չի լինի, ինչու, որովհետև ապարատը գլխից որ դնում եմ, արդեն ինքը կլորացնում է, սրանք էլ են կողմ են տանում, ձևափոխում, չհաշված որ այստեղից բաժանումներ է անում, մի խոսքով տեսեք ինձ սիրուն գույն է, իմ գույնն է մշտական, իդեպ այդ ներկողն էլ զարմացա, որ սա շատ սիրուն ներք գույնը ստացվեց ու հենց նույնն էլ մնաց իմ մազերի վրա, միգուցե որ միշտ նույն գույնն եմ ներկում, ինչևէ, հատուկ եմ միացել, լավ հիշեք, որ տեսնեք, որ վաղը այլևս սա չեք տեսնելու, վաղը գնալու եմ հանդիպման իմ հետևորդներից մեկի հետ, զարմանալի է, չէ, աննախադեպ, իմ հետևորդներից Գերմանիայից եկել են մեր քաղաք և վաղը հանդիպելու ենք, ցավոք շուտ է գրել, նամակ է գրել, մեսենջերին իմ ֆեյսբուքի, բայց չէի տեսել, այսօր պատահական ես մեկին գրում էի նամակ ու այդտեղ տեսա, բայց դե լավ էր, որ հասցրեցի, որ գոնե վաղը գնում են, կհանդիպենք, վաղն էլ ուրեմն այդպես օր կունենամ և եթե ժամանակացների կգնամ արդեն թոշակի այդ թղթերի գործերով, դե արդեն երեկ ասեցի, որ չէի կարողացել քնել, ուղեղս խառը վիճակում էր, այսօր որոշել եմ քնաբեր խմել, հանգիստ քնել ու արդեն նորմալ հունի մեջ ընկնել, վաղը այդ հանդիպումից հետո անպայման արդեն ճամպրուկը իջեցնում եմ և դասավորում շորերը, ծանր գործ է սպասվում, դե մնացեք ինձ հետ, տեսնենք թե ինչպես է զարգանում այսօրվա տեսանյութը, առայժմ լավ նայեք, հələ նայեք աղջիկներ, են մի հատ բան կա չէ, բաներ ացույց տալիս, հիմա ես եմ, նայեք աղջիկներ, դե լավ, կհանդիպենք վաղը, Բարի լույս, նախաճաշ եմ ցուցադրում, ծվածեղ, ավոկադո, սուրճս կարագով և ամբողջահատիկ ցորենի ալյուրով հաց։ Բարի լույս ժողովուրդ ջան, գնում եմ հանդիպման, շուտով ժամը 11-ը կլինի, գնում եմ հետևորդի հետ հանդիպման, իրիկուն ասեցի, դե տեսեք որ մազերիցս գրեթե բան չի մնացել, արդեն խուճուճացել, բայց ոչինչ, էլի լավ է, մի խոսքով գնացինք։ Ժողովուրդ ջան, հանդիպել եմ Գերմանիայից եկած շատ սիրելի Գրետայի հետ և քաղաքը ցույց եմ տալիս, պտտվում ենք, հաճելի ժամանակ ենք անցկացում, հոյակապ անձնավորություն է։ Բարևիր Գրետա ջան, հետևորդների թող քեզնից օրինակ վերցնեն, հաճախեն մեր լիլը իմ տեսանյութերից ելնելով։ Տիկին շատ հոգաչափ արտակարգ մասնավորություն, առաջին անգամ եմ տեսել, բայց այնպես տպավորված եմ, այնպես և քաղաքով, և Տիկին Ասիայով մեզ շատ է գրավել։ Շնորհակալ եմ Գրետա ջան, ես ինչքան լավ բաներ ասեցիր։ Դուք ավելին եք արժանի։ Շնորհակալություն։ Ես շատ հուզված եմ։ Շատ չեմ կարող ասել։ Հին քաղաքում ենք Ժորժ ջան, մտնում ենք մեր քաղաքի Մայր Աստվածածնի տաճարը։ Հետո էլի կհանդիպենք։ Սիրելի հետևորդներ, մենք հիմա գտնվում ենք Լիլ քաղաքի Մարիամ Աստվածածնի Մայր տաճարում։ Եվ ամեն մի անկյունում տարբեր սրբերի պատկերներ են կամ քանդակներ և ցանկացած մարդ կարող է իր մոմը վառել որտեղ որ ցանկանա։ Իմ մշտական տեղը Մարիամ Աստվածածնի այս փոքրիկ անկյունն է։ Գումարը այնտեղ գցում ենք, այստեղից մոմը վերցնում ենք և վառում։ Ահա և իմ մոմը, Գրետան մյուս կողմում է վառում, ես էլ այս կողմ դնեմ իմ մոմե բաժակը։ Շատ մարդիկ կան, կաթոլիկ եկեղեցիները հիմնականում կարծես թե ծառայեն որպես թանգարաններ, շատ մարդիկ են գալիս այստեղ և հիանում են, թե եկեղեցիներով, թե այս տաճարով, տեսեք ինչ հրաշալի քանդակ է, ընտանիքն է,
Ահա սիրելի հետևորդներ, այցելեք Լիլ եւ տեսեք, թե ինչքան գեղեցիկ տեսարժան վայրեր կարող եք այցելել։ Դե բնականաբար եկեղեցիներն ու տաճարները առաջին հերթին են։ Այնքան արագ կերանք, որ չհասցրեցի անգամ նկարել, շատ գեղեցիկ էին մատուցել, շատ համեղ ֆրանսիական ուտեստներ էին։ Միքայելն է, մենք երեխուն չենք թողնում, որ հանգիստ ուտի, բարևում ենք, ուտելուց խանգարում եմ ժողովրդին, ոչինչ ներող կլինեն, ողջույններս Միքայելը բոլորիդ էլ բարևում էի դեպ, ահա և այս գողտրիկ անկյունում ենք, տեսեք ինչ գույնզգույն շենքեր են մեր քաղաքում։ Ժողովուրդ ջան, տեսեք ինչ սիրուն ծաղիկ եմ ստացել Գրետայի կողմից, արխիզեաներ, ոնց որ տված լինի, չէ, ինձ բոլոր հետևորդները ինձ արխիզեա են նվիրում։ Լավ ման եկան, հին քաղաքում ենք գտնվում, ճաշեցին, շատ հաճելի ժամանակ անցկացրեցին, ամեն ինչ հիանալի էր։ Հիմա հանգստանում ենք այստեղ եւ արդեն ճանապարհ են դնելու, որ գնան իրեն Գերմանիա։ Բա այսօր էլ այսպիսի սիրուն ու հետաքրքիր օր ունեցանք։ Սա են մեր փոքրիկ Միքայելն ա, ժողովուրդ ջան, Գրետայի տղան է, ինքը երազմավլոգեր դառնա, բայց հայերեն ցավոք չգիտի, գերմաներեն կբարևի, թող բարևի, Գրետա ջան երեխուն ասա, որ բարևի, եթե կուզի խոսա։ Hallo. Ça va? Hallo, falls jemand von euch die Panini-Sticker sammelt, ich brauche nur noch einen bei Frankreich und wenn jemand den hat, ich würde den gerne tauschen. Das ist Nummer 12 von Frankreich. Tschüss. Ահա, գերմաներեն ինքը ինչ ասես, Գրետա ջան, դե թարգմանի։ Ինքը հավաքում է, բարձր, ինքը հավաքում է ֆուտբոլիստների այդ նկարներով ստիկերները, տպերը, ասում է ես ունեմ այդ տպերից, եթե ինչ-որ մեկ ուզում է իմ հետ փոխանակին մի տիպը ես տամ, խնդրեմ, մեծ սիրով կփոխանակի։ Ահա, շատ լավ բան առաջարկեց։ Ամուսինն է, շատ լավ մարդ է, ժողովուրդ ջան։ Այս էլ մեր հին քաղաքը։ Ժորժ ջան, հենց նոր ճանապարհ դրեցի, գնում եմ տուն։ Տպավորությունները սիրող լավ էր։ YouTube-ը ինչքան լավ բան է, փաստորեն մեկ-մեկ որ ասում եմ, չեմ անում, չէ, պիտի շարունակեմ անել, որովհետև շատ լավ մարդկանց հետ եմ ծանոթանում ու դրական տպավորությունների մեջ եմ լինում, տրամադրությունս փոխվում է դեպի լավը, այնպես որ շատ լավ բան է YouTube-ը եւ լավ է, որ մարդիկ ինձ հիշում, գրում են, փորձում են հանդիպել, դե հնարավորության դեպքում ես հանդիպում եմ, լավ է, որ հարմար էր եւ արդեն քայլեցինք, ահագին բաներ ցույց տվեցի իրենց, հիմա գնամ տուն, ծաղիկս դնեմ, էլի սիրուն տեղ, խոլորձներից շարքը շատանա, կհանդիպենք տանը, ջան տուն գնալ ես պատահաբար, հենց մեր շենքի մոտ ընկերուս տեսա, գնացինք տուն սուրճ խմեցինք, մի քիչ հանգստացա, արագ դուրս եմ եկել, մի քանի գնումներ եմ անում, հիմա էլ մտնեմ ընդեղատուն լյարդի համար դեղ վերցնեմ, գնամ տուն, հետո կմիանամ ձեզ, շոք է, իրոք լավ շոք է, բաղվանից էլ էլի ավելի է բարձրանալու, այսքան բան ուզում եմ ասեմ, շատ քայլեցի, ամբողջ օրը ոտքից վրա եղավ, սպորտ արեցի, տպավորություններս կնստեմ հանգիստ, կպատմեմ, կխոսեմ ձեզ հետ, դե առայժմ մի քանի գնումներ էլ արեցի, դե ցույց կտամ ու արդեն ամբողջ գնումներս լսնեմ, տեսնեմ ում էի մոռացել, ում չէի մոռացել, երկու հոգու մոռացել էի։ Շատ եք հարցնում։ Նորից եմ ցույց տալիս լյարդի համար կաթնափուշը։ Նմանատիպ բաներ արդեն Հայաստանում էլ են կարծեմ արտադրում, բայց սա այն է, ինչը որ պետք է լյարդի համար։ Տարբեր բաներ կան, ամեն անգամ ես ցույց եմ տալիս։ Հիմա նորից սրանից վերցրեցի, 10 օր կխմեմ, կամ 10 օր կամ 20 օր է, երկու ամպուլից 10 օր կխմեմ։ Նստեմ ժողովուրդ ջան, մի քիչ զրուցեմ ձեզ հետ, որովհետև ճանապարհին հնարավոր չէր այդքան երկար խոսել, հազիվ շփվում էինք, զրուցում էինք,
մեր քաղաքի տեսարժան վայրերն էի ցույց տալիս եւ առավոտյան ժամանակ չեղավ, որոշել էի Խաչապուրի թխեի հյուրասիրեի, բայց չստացվեց։ Արդեն ասեցի երեք, որ չեմ կարողանում քնել, քնաբեր էի խմել։ Քնել ոնց որ մինչև վեր կացա, մինչև սուր, ուղղակի թարմացավ, արդեն դուրս գալու ժամանակն էր։ Հետ գալիս եկա ընկերուհուս տեսա, եկանք մեր տուն, նորից սուրճ խմեցինք։ Նայի մերի աղջիկ, դու հրաժարվեցիր, որ ես քո ներկայությամբ Խաչապուրին թխեմ ու քեզ հյուրասիրեմ, համեստություն արիր, դե քեզնից հետո ես տես ինչ հրաշալի Խաչապուրիներ եմ թխել, որ ախորժակը կբացվի։ Հաստատ 7 անգամ գալու ես ասես Խաչապուրի թխի ուտեմ։ Մի խոսքով սիրելի հետևորդներ, շատ լավ օր ունեցա։ Անսպասելի էր, նաև հաճելի, որ Գրետան նայելով իմ տեսանյութերը ապրելով Գերմանիայում, մտածել է ճամփորդել դեպի Ֆրանսիա, ուղղությունը դեպի Լիլ։ Հիմա ասեմ, որ շատ տպավորված էին իրենք, տպավորությունը հատկապես ֆրանսիական այդ քաղաքավարության կանոնների, սպասարկման կուլտուրայի, ջերմության, մեր քաղաքում հիանալի էր, մաքրության, մեր քաղաքի մաքրությունն էր շատ դուր եկել, չնայած ես շատ տեսանյութերում, երբ քայլում եմ քաղաքով, Ֆրանսիայում հենց ապրողներ իմ հետևորդներից գրում են, որ ինչ մաքուր է ձեր քաղաքը։ Միգուցե մեր քաղաքն է մաքուր, չեմ կարող ասել, բայց մեր քաղաքում, եթե համեմատում եմ թեկուզ 5 տարի առաջվա հետ, տուրիստների թիվը շատ շատացել է։ Շատ մարդիկ են գալիս, իրոք հաճելի է, դե իմ աչքը սովորում է արդեն մեր քաղաքին, նաև քաղաքում ապրողներին, մեզ համար սովորական է թվում, բայց իրոք արժե այցելել Լիլ, կարող եք գալ եւ հիանալ մեր քաղաքի գեղեցկությամբ։ Դեռ չասրեցինք ամբողջությամբ նայել, բայց հիմնական այն հետաքրքիր բաները, որ կար, ես ցույց տվեցի 5 քաղաքը հիմնականում տարա, որտեղ 5 շենքեր, այնտեղ էլ ճաշեցինք, ամենահայտնի Passage des Ardes, որ ես բազմիցս էլի ցույց եմ տվել իմ տեսանյութերում, այդ ամբողջը կարծես ցուցահանդես լինի այդ փողոցը, որտեղ աջ եւ ձախ կողմերում նկարիչների, քանդակագործների, մի խոսքով գործների, արհեստավորների, նաեւ ինչ չէ, որտեղ բաներ կա, որ էլի սարքում են այնտեղ, ձեռքի աշխատանք անողների, փոքրիկ այդպես խանութներ են, բուտիկներ են, արվեստանոցներ են եւ փոքրիկ խանութներ կան, որ էլի ձեռքի աշխատանքներ են։ Եթե կիրակի օր լինի ավելի լավ է լինում, ցուցահանդեսը ամբողջ այդ պասաժով է լինում, փոքր սիրուն հանգստի վայր է կարծես թե։ Հետաքրքիրը նաեւ նա էր, որ հենց այդտեղ կար այն թխվածքների խանութը, որտեղ որ իրենք հենց քո մոտել աշխատանք անում են, կարող ես լուսամուտից դրսից կանգնել եւ նայել մեղվեյում, որը միշտ էլի ցույց եմ տվել, հատկապես այդ ջահը, որ շատ հրաշալի էր։ Մի խոսքով տպավորությունները շատ լավ էր, շատ էին հավանել մեր քաղաքը։ Ափսոս, որ ես իմ նամակները չէի բացել հենց առաջին օրը, թե չկհասցնեի գոնե հիմնական բաները քաղաքի ցույց տալ։ Պատահական ես մտա իմ նամակների բաժին մեսենջերում, քանի որ մեկ ինձ գրել էր, ձեզ նամակ եմ գրել, չեք կարդացել, սպամների մեջ ասեցի, միգուցե նամակը սպամների մեջ է, եւ տեսնեմ այս նամակը սպամների մեջ էր։ Դե արդեն ուշ էր, փաստորեն այսօրվա ժամանակ ունեինք, իրենք էլ արդեն պիտի գնային։ Երեխան էլ շատ լավն էր, երազում էր վլոգեր դառնալ Միքայելը, տեսնում եք ինչքան է լավ անուն ուներ։ Ամուսինը, որ արտակարգ անձնավորություններ, ես նույնիսկ իրենց ասեցի, ես հազվադեպ բան է, երբ եվրոպացին շատ մեր լեզվով ասած առատաձեռն է, ջոմարդ է, բարի է, լավ է, բարությունը կա, բայց գերմանացու հատկապես տեսակը ինձ համար անծանոթ էր եւ այդ մարդը փաստեց, որ այո, ուրիշ ազգերն էլ ավելի
նույնիսկ տղամարդիկ լավն են։ Չնայած ես նման թեմայով առանձին տեսանյութ եմ արել, թե ինչու են հայ աղջիկները ընտրում օտար տղամարդկանց եւ միշտ էլ ասում են, որ ճիշտ են անում, որովհետեւ այդ վերաբերմունքը, այդ ջերմությունը, այդ ամենը ինչը որ ես զգացի, թեկուզ իմ անձի նկատմամբ, որ ես ընդամենը անծանոթ մարդ էի եւ իր կնոջ YouTube-ում նայող վլոգերը, որի հետ ոչ քինն էր ծանոթ, չգիտեին ինձ, բայց փաստորեն այդ ջերմ վերաբերմունքը իրենք ինձ ցուցաբերեցին։ Դե ես էլ ինչքան որ հասցրեցի, ինչքան որ կարողացա, ներկայացրեցի մեր քաղաքը, շատ զրուցեցինք, կարծես թե 1000 տարվա իրար հետ ծանոթ լինեին Գրետայի հետ, եւ այդ սիրուն ծաղիկը արդեն տեսեք հələ ինչպիսին է։ Դե մոտիկից տեսեք ինչքան հետաքրքիր էին ձևավորել, թեքած այսպես կամարի ձևով իջեցված էր, իհարկե հենասյուն էս ձողի վրա էր արված, բայց շատ սիրուն էր, հատկապես ծաղկամանը ինձ զարմացրեց, սովորաբար թափանցիկ են լինում։ Շատ գեղեցիկ ճոխ տեսք ունի, հենց այս ծաղկամանով եւս։ Խոսքով սիրելի հետևորդներ, ամենակարևոր բանը ասեմ, որ Միքայելն էլ է երազում վլոգեր դառնա, մայրն ասում է անընդհատ այդպիսի բաներ է մտածում, ինքն էլ որ մեծանա երևի դառնա, չգիտեմ ինչ են մտածում ծնողները, դեռ շուտ է, ընդամենը 8 տարեկան երեխա էր, 8-9 տարեկան։ Շատ լավ երեխա էր, ափսոս որ հայերեն չէր խոսում, բայց ֆրանսերեն մի երկու բան սովորել եմ, ինձ ասում որ մերսիներն էր ասում, ես այդ մի քանի բառը գիտեմ։ Դե մեր թարգմանչուհին Գրետան էր, լավ էր, որ ամուսինը ֆրանսերեն խոսում էր, իրար հասկանում էինք, մի խոսքով տպավորությունս շատ լավն է, հաճույքով նման բնավորության տեր մարդկանց հետ էլի կշփվեմ, հնարավոր է գնամ իրենց քաղաքը տեսնելու, որովհետև հեռու չի, սահմանին մոտ է Ֆրանսիայի։ Կարճ ասած տեսեք YouTube-ը ինչ է անում, Ժորժան, երբեմն որ հուսահատվում եմ, կամ ժամանակի առումով, կամ ինչ-որ միտեղ կարելն է, որ ասում եմ մի արա, որոշում եմ իբր կանգնեցնել էլ ոչինչ չանել, բայց նման լավ մարդիկ ինձ ոգևորում են վերը սկսելու, շարունակելու, քանի որ շատ հաճելի մարդկանց հետ եմ ծանոթացել այս երկար տարիների ընթացքում, չնայած այդքան էլ երկար չի 5 տարին, բայց լավ է էլի, շատ լավ մարդկանց հետ եմ ծանոթացել, հանդիպել, հուսով եմ էլի կհանդիպեմ, ժամանակի առումով եմ ասում, որովհետև երբեմն ժամանակը չի բավականացնում եւ նաեւ չի համընկնում, էլի։ Հիմա պատկերացրեք, եթե ես հարսանիքի գնալիս չլինեի, այս պահին պիտի լինեի Հայաստանում, ավելի շուտ էի գնալու։ Դրա համար եմ ասում, շատ հարմար պահեր, ափսոս ուշ կարդացի, թե չէ էլի հավեսով կպտտվեինք։ Մի խոսքով լավ է, որ YouTube-ը կա, մի խոսքով լավ է, որ լավ մարդիկ կան, մի խոսքով լավ է, որ ես վլոգերություն եմ անում, եւ կարճ ասած կարող եք գալ, ես այստեղ նաև գիդի աշխատանք եմ անում, եթե լսում են այնպիսի մարդիկ, որ պարզապես ուզում են զբոսնել, ես կարող եմ ձեզ տանել էքսկուրսիայի Հենզլիհ քաղաքում, եթե կցանկանաք դուրս կտանենք, մի խոսքով կարող եք այցելել Ֆրանսիան, միայն Փարիզը չէ, Լիլն էլ է եւ շատ ուրիշ գեղեցիկ քաղաքներ, ինչու եմ շեշտում Լիլը, որովհետեւ Լիլը առանձնանում է իր ճարտարապետությամբ, իր յուրահատկությամբ, տարբերվող է հաստատ, կարող եք գալ Լիլ։ Եվ մինչև գալը կարող եք ինձ գրել, եթե տեղում լինեմ, ես շատ լավ ձեզ համար էքսկուրսավար կլինեմ։ Դե այսքանը դուք հիացեք իմ թխած խաչապուրիներով, հիմա մոտիկից ցույց տամ։ Շերտավոր խմորով եմ պատրաստել խաչապուրին, առաջին գունդն է, այսպես կտրատել եմ դրե տապակայի մեջ, սովորաբար թուղթ եմ դնում, բայց այս անգամ որոշեցի չդնել և չերել կպես շատ լավ էր ստացվել, պանիրներն էլ տեսեք, որ չէր թափվել, հույս չունեի, այդ ձևի շերտերով էի դրել, հետո կբացատրեմ, թե ոնց էի արել, ու զարմանալի էր, որ այդպես չէր թափվել, սա էլ երկրորդ գունդն է, մի փոքր
չափերը փոքրացրեցի երկրորդ գնդի, կարճ ասած, համեղություն։ Արդյունքը մոտիվացվեք, ինքներդ էլ պատրաստեք, այս անգամ ուղղակի շատ ուրիշ ձևով արեցի, քանի որ աղի պանիր չօգտագործեցի, ամեն այսպես ծալելու ժամանակ, ոնց որ շերտերը փռել էի, որ խմորը փռել էի, կտրտած պանիր ցանեցի, որից հետո էլ այլ ռակլետ են ասում, հալվող պանիր է, որ շատ է օգտագործում Ֆրանսիայում, այդ հալվող պանիրից նեղ կտրտել էի 3 շերտով դրել, ծալեցի մի շերտ, ծալեցի երկրորդ շերտ, ծալեցի երրորդ եւ արդեն թխվածքի նման ամեն շերտում հալվել է եւ յուրահատուկ է ստացվել շատ, դե բարձրությունը բանը արդեն ամեն ինչ իրենն ասում է, պատկերացրեք առաջին ուրեմն գունդը որ արել եմ, ես ինքս կերել եմ եւ մածնաթան եմ վրայից խմել եմ, քան որ գովելի խաչապուրիներ եմ ստացել։ Դե ինձ սիրելի հետևորդներ, այսօրվա համար այսքանը, այս անսպասելի, շատ հետաքրքիր օր ներկայացրեցի ձեզ, կարծում եմ բոլորի դուր կգա, լավ է, որ իրենք առանց կոմպլեքսների մարդիկ էին և սիրով նկարվեցին իմ տեսանյութում, որի համար շնորհակալ եմ Գրետա ջան, շնորհակալ եմ Գրետա ջան նաև ձեր ջերմ վերաբերմունքի համար, համոզված եմ, որ հիմա ինձ լսում եք և հուսով եմ, որ Գրետայի տղան կդառնա հայտնի վլոգեր, լավ վլոգերներից էլի, որ համ լավ գումարներ են աշխատում և հայտնի մարդիկ են։ Դե այսքան է, եղանակը շատ լավն էր, արտակ կարգեր, դա էլ մեր կողմից էր։ Այսքան, այսօր ընկերուհիների հետ հանդիպում էր Գրետային համարում եմ արդեն իմ ընկերուհին։ Դե առայժմ լավ մնացեք ինձ հետ, միշտ մնացեք, դիտեք տեսանյութերը և տեսեք, թե ինչեր են կատարվում իմ կյանքում, ինչ նոր բացահայտումներ ենք անում, իսկ ինչ մնում է արդեն իմ խոստացած տեսանյութին, որ իջեցնելու եմ ճամպրուկը, հույս ունեմ, որ վաղը վերջապես ես կանեմ այդ գործողությունը։ Դե այս պահի համար այսքանը, ցտեսություն, բոլորիդ, գրեք մեկնաբանությունում ձեր կարծիքը, սիրով կկարդամ։